Հայերեն լեզվի մեջ էր եւ ներ մասնիկները գծարայեն քոյական վերածելու հոգնագի։ Պատգեր 15. Անուն գամ քոյական, եզագի եւ հոգնագի։ Noun, singular and plural. Substantif, singulier et pluriel. Sostantivo, singolare e plurale. Hatz. Hatzer. Dun. Մեկ, երկու, երեք, չորս, դուններ. Հիմա որ մեկը պիտի մտնենք։ Չիվը չես արա։ Ես չարի։ Ա, շուն։ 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 Աստր, աստրեր. Արժեթուղթ, արժեթուղթեր. Օրաթերթ, օրաթերթեր. Նավաբեդ, նավաբեդներ. Դղա, դղաներ, դղակ. Չրհոր, չրհորներ. Սգնորս, սգնորսներ. Գրցկալ, գրցկալներ. Ձովապ, ձովապներ. Մարդ, մարդեր, մարդիկ. Հաց, հացեր. Շուն, շուներ. Դղա, դղաներ, դղակ. Մարդ, մարդեր, մարդիկ. Օրաթերթ, օրաթերթեր. Նավաբեդ, նավաբեդներ. Ձեր ուշադրությունը կհրավիրեմ էր եւ ներ մասնիկներուն տարբերություններուն վրա։ Իսկ այժմ անցնենք հոմանիշներու։